Քիչ առաջ հայտնի դարձավ, որ մահացել է շոումեն և հումորիստ Ալիք Հակոբյանը։ Նրա մոտ ախտորոշվել է սրտի կանգ։ Նշենք, որ շոումենը մասնակցել է հումորի լիգա նախագծին, որտեղ նրանց թիմը հասել էր մինչև եզրափակիչ։ Դերասանուհի և հաղորդավարուհի Անահիտ Կիրակոսյանը, որը մի շարք միջոցառումներ է վարել շոումենի հետ, Instagram-յան իր էջի սթորիզ բաժնում հրապարակել է նրա լուսանկարը, կից գրելով հետևյալը. «Իմ ընկերը գնաց ու ես ուժասպառեմ»։ Շոումենը Ալիք Հակոբյանի մահվան մասին այլ տեղեկություններ դեռ հայտնի չեն։ Star News-ը ամբողջ ազնակազմով ցավակցում է Ալիք Հակոբյանի հարազատներին, ընտանիքի անդամներին և բոլոր բարեկամներին։ Դե ինչ, ինչպես եմ խոստացել էի, ասեցի առաջի վիդեոյում, որ ունեմ երկու լավ նորություն։ Երկրորդ լավ նորությունն էլ նա է, որ ես հրավիրվել եմ նոր նախագծում նկարահանվելու, նոր հեռուստասերիալում, նոր Հայաստան հեռուստաընկերությունով, որը կոչվում է «Բռնիր ձեռքս»։ Հետևյալն եմ առաջարկում. կնշեմ երեք անուններ ու կխնդրեմ, որ փորձեք գուշակել, թե իմ կերպարի անունը ինչ է լինելու, ովքեր կկրայեն, պարբերաբար ես իրեն այլ վիդեոներ կուղարկեմ հենց նկարահանման տաղավարից, այնպես որ իմ ոտնամուտը թող բարի լինի նոր պրոյեկտ «Բռնիր ձեռքս»։ Ողջույն իմ շատ սիրելի ընկերներ ու հետևորդներ, այսօր 29-ն է դեկտեմբերի ու ես շլապում եմ դեպի հարսանիքի, այսօր ողջույն սիրելիներս, ուզում եմ շնորհակալություն հայտնել երեկվա շնորհավորանքների համար։ Անկեղծ ձևականություն չանեմ, ֆիզիկապես հնարավոր չի եղել պատասխանել բոլոր շնորհավորանքներին, այդ իսկ պարզ պատճառով սենց եմ շնորհակալություն հայտնում, չնայած որ շնորհավորանքները մինչև հիմա դեռ գալիս են տարբեր սոցարտակներով։ Մի խոսքով, շնորհակալ եմ բոլորիցդ, բոլոր բարեմաղթանքների համար շատ զգացված եմ։ Ես նույնպես մաղթում եմ, որ ձեր ընտանիքներում լինի սեր, երջանկություն ու իհարկե մեր համայն հայությանը խաղաղություն։ Սիրում եմ ձեզ շատ, ձեր Ալիք Հակոբյան, հետևեք այսօրվա ստորիներիս, այսօր էլ Prime Hall-ում ենք հարսանիքի, լավ որ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ։ Այն աշխատանքին կհասնի ձեր ձեռքի ծանրի փունջը։ Գերոջ Արիտնա, բայց մենակ չեմ վարում, մի շատ տաղանդավոր մարդու հետ եմ վարում։ Երեկոն Հայաստանի լավագույն դերասանուհիներից մեկը, Ելենա Վարդանյան,
Ես ուզում եմ առանձնահատուկ հարգանքով շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր իմ ծննդյան տարեդարձի կապակցությամբ շնորհավորեցին, կարդացել եմ բոլոր շնորհավորանքները, մաղթանքները, շատ զգացված եմ, շատ տպավորված եմ, շատ շնորհակալ եմ, ձեզ շատ սիրում և հարգում եմ, ձեր Ալիք Հակոբյան։ Ողջույն սիրելի հայուհիներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի կապակցությամբ, մաղթում եմ ձեզ ընտանեկան երջանկություն և կանացի երջանկություն, և ուզում եմ տեղեկացնել, որ ապրիլի 7-ի հետ կապված, այս գարնանային գեղեցիկ տոնի հետ կապված, ես դատարկաձեռն չեմ ուզում շնորհավորել ձեզ, և հենց այսօր ուղիղ ժամը 20:00-ին, ժամը 8-ին, իմ YouTube-յան կանալում և Instagram-ում և Facebook-ում միաժամանակ տեղի կունենա իմ նոր երգի և տեսահոլովակի պրեմիերան։ Այն նվիրում եմ ձեզ բոլորիդ ապրիլի 7-ի կապակցությամբ։ Բարի դիտում, լավ օր, լավ տրամադրություն։ Ողջույն սիրելի ընկերներ, երեկվանից հետո, երեկվա հարսանիքից հետո, շատ-շատ լավ օրվանից հետո, լիքը էմոցիաներով, լիքը դրական լիցքերով, այսօր ուզում եմ շնորհակալական վիդեո տեղադրեմ, ու շնորհակալությանս խոսքը ուզում եմ հայտնել մի քանի մարդու, նախ առաջինը Արման Ջուլակյանին, որպես կազմակերպիչ միջոցառման, և իհարկե առանձնահատուկ շնորհակալություն ուզում եմ հայտնել Մաշա Մատվեևային, Մաշինկայիս, ջերմ համբյուրներս, Մաշ ջան, և իհարկե առանձնահատուկ շնորհակալություն ուզում եմ հայտնել մեր նորապսակ զույգին, Գրանտին և Լիլիթին, շնորհակալություն ձեզ, ինձ և Մաշային վստահելու համար ձեր միջոցառումը, որպես հանդիսավարներ վարելու համար, вам счастья, долгих лет жизни, огромный привет из Еревана, լավ եղեք, մինչ նոր հանդիպում, ձեր Ալիք Հակոբյան։